Փաշինյանը Facebook-ում գրեթե ամեն օր ձեռքով սրտիկներ է ցույց տալիս, դուք դա ձեզ վերագրում եք և որքանով է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Չէ, էդի ես չեմ սիրում։ Ձևեր մի թափի, եթե դու իրականում էդի չես սիրում։ Այդ դրանք լրիվ է ձևեր թափելու տարբերակներ են։ Տղամարդուն վայել չի։ Ում համար են այդ սրտիկները, ինչ եք կարծում։ Չգիտեմ, էդի տարբերակներ են ընդամենը այդ կարգի։ Ես այդ բանը չեմ սիրում։ Տղամարդը կին չպետք է լինի։ Ախ, էդ չեմ հասկանում, էդ ինչ բան է ասում վրանում, էդ չեմ հասկանում, էդ ինչ տարում, դու բացատրի ինձ։ Էդ բան ես չեմ հասկանում, սրտիկ չեմ հասկանում, էդ ինչ բան է։ Սրտիկ անում, ասում է, սիրում եմ իմ ժողովուրդին։ Ինչ անեմ։ Ինչ սիրի համար, դե ինչ սիրի է։ Որ մի մարդ իջևանցել է, դա մեծ խոնավություն կա վրան, էլի։ Քաշած կլի խոնավություն։ Գեջի խոնավություն, տես աչքի վրա անում, ասում, մարդ է վախցնում աչքերով։ Չագուձև են խփում այդ։ Ախում նա մոլին խփել մի հատ։ Սա Ղարաբաղ քար քանդ այցն, մեր քրիստոնյա ազգին, մեր ժամերը քանդում են։ Էդի համար չեն մտածում, բա։ Մի հատ թողած ընկեր Ալիև, դու մենք աղբերներ ենք։ Ուրախ ես տենց բաներ անում։ Դու մի հատ ասել, մի հատ ձեն անը, որովհետև չի կարող ասել դի։ Հնար չկա որ ասի։ Չէ։ Խաբում է ժողովրդին։ Փաշինյանը խաբում է ժողովրդին։ Հա։ Բա ինքը լուրջ մարդ չի ախր։ Ինքը գիտես ինչ։ Մի հատ փոքր սենց գյուղապետը մի քիչ լավ է հնչում, գյուղապետը նորմալ մարդիկ են նստում։ Մի փոքր մասնիկի մարդ պիտի ինքը կայնացնի, ինքը հասկանար։ Ինքը եթե հայրենի դեմը կանգնում է, ինքը իրան հարց տա, ես ով եմ, տնաս այդ հարցին ինքը պատասխանում է, ասենք, սրտիկը որն է, էլի, ասենք, այսօր ես չեմ տենում, էլի, տես հետաքրքիր բան, սրտիկս որն է, ուրիշ բան ցույց տա, դրոշ բարձրացնի, Արարատ լեռան նկարները բարձրացնի, ցույց տա, ոչ թե սրտիկ, սրտիկս չեմ տենում ես, ինչա նշանակում էդի։ Սրտանց տալով եմ երկիրը ձեզ, էդի Ադրբեջանին ա ցույց տալիս, սրտանց լրիվ տալով եմ։ Պատկերացրու չէ, ան իրա կնիկն ա մեկ-մեկ ասում, ովքեր ունեն 2500 դոլար, թո գան ինձ մոտ։ Տենց արտահայտություն է, կարդացել եմ։ Հարևանուս էլ էր կարդացել։ Մեկ է գոռում, այ դա արի, արի մի րոպե, հələ տես ինչ ա գրել։ Ովքեր ունեն 2500 դոլար, թո համենան ինձ մոտ, էդ ինչ արտահայտություն է։ Այսինքն, եթե ես անգրագետ եմ, խոսքի օրինակ, ես ինչ կմտածեմ։ Թող գրի ճաշի եմ հրավիրում, ճիշտ է։ Ոչ թե ինձ մոտ եկեք։ 2500 դոլարով ինձ մոտ եկեք։ Էդ ինչ ա նշանակում։ Չենք հասկանում։ Իսկ այդ Facebook-յան սրտիկները իշխանությանը վայել պահվածք ա։ Բոլորովին։ Բոլորովին։ Էդի ցուցադրական մոմենտներ ա։